Ադրբեջանում ավտոբուսի վթարի հետևանքով զոհերի թիվը հասել է 8-ի։ Հայտնում է Ադրբեջանի այնը։ Ավելի վաղ հաղորդվել էր 5 զոհի և մոտ 10 վիրավորի մասին։ Վթարը տեղի ունեցել Լերիքի շրջանի Գյունաշլի գյուղի մոտ։ Լերիք Լենքորան ճանապարհին։ Լենքորան քաղաքի բնակիչներով միկրոավտոբուսը բախվել է ճանապարհի եզրին գտնվող բետոնե ցանկապատերին։ Արդյունքում զոհվել է 8 մարդ։ Մահացածների դերը տեղափոխել են առողջապահության նախարարության, դատաբժշկական փորձականության և ախտաբանական անատոմիայի Լերիքի մարզային վարչություն։ Ասվում է հաղորդագրության մեջ։